Պարզ մենք պատրաստվում ենք մեր վաղվա ամանորյա ձեսին։ Մենք հիմա կպատրաստենք ադի բուդի։ Մեզ պետք համենց անհրաժեշտ է եգիպտացորեն, ավելացրել ենք մի փոքր ձետ և ավելացրել ենք աղ, որպիսի ավելի համուստացվի։ Ահա մենք այստեղ պատրաստել ենք փոխինձը և այստեղ կան լիքը կոնֆետներ։ Ահա այստեղ պետք է լցնենք մեր եգիպտացորենը, որպիսի նա դառնա փոքր։ Մենք պետք է ավելացնենք 2 ճաշիկ թալ Հավայի մեջ Եվ առաջ փակենք։ Հաստրեցինք։ Ահա հիմա կպտպտա ադի բուդին։ Ոս տեսնում ենք հիմա սկսեց պտպտալ է։ Ես դաժե խոսքս չէի ասում, բայց սկսեց պտպտալ է։ Ներսում ադի բուդինի բոյան։ Ահա մեր պատրաստած ադի բուդին։ Եվ մի քիչ որ ուրախ ստացվեմ, մենք դրանք ավելացնենք կոնֆետներ։ Այս այլ մեր պատրաստած ուրախ ադի բուդին։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, մաղթում եմ մեզ ուրախ ձեզ։